Շնորհակալ եմ, Ազգային ժողովի մեծարգո փոխխոսնակ, հարգելի գործընկերներ եւ մեր շատ սիրելի քաղաքացիներ։ Ձեզ եմ ներկայացնում առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու տիկին Հռիփսիմե Հունանյանի կենսագրությունը։ Տիկին Հունանյանը ծնվել է 1982 թվականի օգոստոսի 17-ին Երևանում, 2003 թվականին ավարտել է Երևանի պետական թիվ 1 հենակետային բժշկական քոլեջի բուժքույրական գործբաժինը, 2004-ից 2007 թվականներին աշխատել է Նորք Մարաշ բժշկական կենտրոն փակ բաժնետիրական ընկերության վերակենդանացման բաժանմունքի բուժքույր, դրանից հետո 2007-ից 11 թվականներին հերթափոխի պատասխանատու, 11-ից 18 թվականներին վերակենդանացման բաժանմունքի ավագ բուժքույր։ 2018-ից 21 թվականներին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն փակ բաժնետիրական ընկերության վերակենդանացման բաժանմունքի ավագ բուժքույր։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամ է, 2021 թվականի հունիսի 20-ին ԱԺ պատգամավոր է ընտրվել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համապետական ընտրական ցուցակով։ Ունի մեկ զավակ եւ ուզում եմ հիշեցնել, որ այս պահին տիկին Հունանյանը առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահն է։ Շնորհակալ եմ։